Ինչ վերաբերում է Հայաստանում քաղաքական նոր իրողություններին, իհարկե դրանք կձևավորվեն, կարծում եմ, տեղի կունենան որոշ մոբիլիզացիաներ, ինչ որ ուժերի, քանի որ խանգարողները քիչ են լինելու, USAID-ի, որոշ պետությունների դեսպանությունների տեսքով, որտեվ ռուսերեն ասած «не до нас будет», ապա այստեղ որոշակի զուլալումներ տեղի կունենան։ Օրինակ, այս վերջի իրադարձությունները երկրորդ եւ երրորդ նախագահի հետ թիմակիցների միմյանց նկատմամբ այդ թեզերի չխորանալով առանց նյութի մեջ, դա էլ է դաշտի զուլալման հետ կապված։ Այսինքն մաքրագործում է, թե ով ով է, որտեվ այդ հարցադրումը ով է բերել սրան, հա, դա հիմնական հարցադրումներից մեկը է, չէ՞, այսինքն մեկ դա եւ դավաճան լինել չլինելու հարցադրումն է, չէ՞։ Քաղաքական դաշտը չի կարա զարգանա, եթե կան կոնսերվացված պատասխաններ չենթադրող կամ լուռ կոնսենսուսով ինչ որ բաներ, վիճակներ, ճշմարտություններ կամ բացահայտման ենթակա։ Մենք ուղղակի կդոփենք։ Բոլոր հարցերի պատասխանները պետք է լինեն, որպեսզի կարողանանք առաջ գնանք։